ծեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանի ջուդիլերի վրա որինի ձարահադումներ կիրականացվին։ Արարատ Միրզոյանը Վիկտորիա Նուլանդի հետ քննարկած է դարաձաշրջանային անվտանգությանը հայրազմակերիներուն առնչվող հարցեր։ Ֆրանսիացի պատգամավորները հարկանքի դուրս մատուցած են հայերու ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մեջ։ 1937 թվականի մայիսի 4-ին սկսած է դերսի միգոդորածները։ Հայաստանի Հանրապետութենեն պատասխանած են Թուրքիայի արտաքին գործերու նախարար Մևլութ Չավուշօղլուին։ Ձանրորդ Քարնիկ Չոլակյանը դարձած է երիտասարդներու աշխարհի առաջնության հաղթող։ Արևմտյան Հայաստանի պատմության մեջ նշանակալից դեղ գրաված է Նախիջևան Քավառն ու համանուն քաղաքը։ Դերևս նեոլիթյան շրջանենը սկսած քաղաքի մերձակայքին օգտագործված է աղի հանքը։ Հայտնի են Աստաբատ քյուղաքաղաքի հնավայր բնակատեղն ու այլ նշանավոր պատմական վայրեր, որոնք խոսուն վկաներ են այդ տարածքին մեջ մարդու վաղնչական բնակության, անորը ստեղծած բազմաթարյան մշակույթի վերաբերյալ։ Նախիջևանը գտնվելով հին աշխարհի երկիրներ ու դարանցիկ արևդրական երթուղիներու կենտրոնին, եղած է հայ ժողովրդի հասարակական, քաղաքական և մշակութային նշանավոր օջախներեն մեկը։ Քավառի քյուղերու և ավաններու տարածքին, որոնք հիմնականը գտնվին Նախճավան քեդի հոսանքնի վեր և Արաքս քեդի մերձակա հարթություններուն, հին թարերեն պահպանված և մեր օրերը հասած է պատմության և ճարտարապետության շարքը հուշարձաններ։ Արևմտյան Հայաստանի շրնակ նահանգին մեծ ջուդիլերին վրա գիրականացվին անդարահադումներ, որոնք տեղի ունենա զինվորներու հսկողության ներքո։ Նոր ռազմագայաններու և սահմանամերձ ոստիկանական կառուցման համարը սկսած անդարահադումները գիրականացվին առանց հաշվի առնելու ժողովրդի իրավունքը և անհամացայնությունը։ Արևմտյան Հայաստանը բազմիցս արտահայտած է իր թիրքորոշումը իրեն պատկանող տարածքներուն մեջ կատարվող հակաօրինական գործողություններու հանդեպ։ Այնինչ կգադարվի հանցագործություն է հանուն ռազմական գործողություններու։ Փաստորեն թուրքական պետության ախորժակը չի բավարարվիր երկրի տարբեր շրջաններուն մեջ և անգետուր ցանցազերծած պատերազմական գործողություններով։ Այս նույնպես պատերազմն է բնության և շրջակա միջավայրի թեմ։ Աշխատանքային այցով Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ գտնվող արտաքին գործերու նախարար Արարատ Միրզոյանը մայիսի 2-ին հանդիպում ունեցած է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարի քաղաքական հարցերով դեղագալ Վիկտորիա Նուլանդի հետ։ Արարատ Միրզոյանն ու Վիկտորիա Նուլանդը փոխանակած են միտքեր դարաձաշրջանային անվտանգության և գայունության հարցերու շուրջ։ Քննարկած են Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու միջև Սոչիի և Բրյուսելի մեջ ցերկբերված պայմանավորվածությունները իրականացնելու ընթացքը։ Անդրադարձած են Արցախի մեջ ստեղծված իրավիճակին, ինչպես նաև խաղաղության համաբարփակ համաձայնագիրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունները սկսելու գործընթացին։ Այս համատեքստին մեջ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը հատուկ ընդգծած է ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության աշխատանքները վերսկսելու կարևորությունը։ Քննարկած են 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները, մասնավորապես հայ ռազմակերիներուն և այլ բահբողանցերուն անհապաղ ազատարձակելու և հայրենաթարցման ադրբեջանական վերահսկողության դականցած տարածքներուն մեջ հայկական մշակութային և գրոնական ժառանգությունը պահպանելու հարցերը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարը ներկայացուցած է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու գործընթացի հետ կապված վերջին զարգացումները։ Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան Բարեկամական խումբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Դվինազի գլխավորած պատվիրակությունը մայիսի 3-ին Ասկայի ժողովի Հայաստան-Ֆրանսիա Բարեկամական խումբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանի ուղեկցությամբ այցելած է դիզերնակապերթի հուշահամալիր։ Ֆրանսիացի պատգամավորները հայերու ցեղասպանության զոհերու հիշատակը վերջացնող անմար գրագի մոտ ծաղիկներ խոնարեցին և մեկ վարգյան լրությամբ հարգեցին Սուրբ Նահատակներու հիշատակը։ Հյուրերը այցելած են նաև ցեղասպանության թանգարան ինստիտուտ, ծանոթացած են եղերնը հավաստով ավերակներուն և փաստաթուղթերուն։ Ֆրանսիա-Հայաստան Բարեկամական խումբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Դվինազը քրարում կատարած է հուշամադյանին մեջ։ Արևմտյան Հայաստանի մեջ դերսի միգոդորածը սկսած է 1937 թվականի մայիսի 4-ին, թեև թուրքական կառավարությունը այս շարթերը որակած է որպես պատժամիջոց անհնազանդ քրդերու և զղլբաշ ցեղախումբերու թեմ, ըստ էության, այն նոր ցեղասպանություն մներ մասնավորապես 1915 թվականի հայերու ցեղասպանութենեն մազապուրծ փրկված և հայրենի փնորանին մեջ ձպդյալ գերբով ապրող հայերու թեմ։ Մեծազավալ շարթերը ավարտվեցավ 1938 թվականին։ Նախկին արտաքին գործերու նախարար դերսի միջարդերու պատասխանատու Իհսան Սաբրին իր հուշերուն մեջ ուսած է.
Անոնք հաբաստանած են 40-ավներուն մեջ։ Փանակը թունավոր գազ գիրարելով արդնետներուն նման թունավորած էր անոնց։ Այսօր վերջապես մենք հեշտությամբ կարող ենք մտնել դերսիմ։ 1937-38 թվականներուն դերսիմցիներու թեմ իրականացված գործողություններու արդյունքին տասնյակ հազարավոր մարդիկ կոտորված են, հազարավոր մարդիկ բռնյակ սորվեցան հայրենի հողեն։ Դերսիմցի հազարավոր երեխաներու, հատկապես աղջիկներու բոգելով իրենց ընտանիքներեն, որտեղ քրման հանցնեցին այլ ընտանիքներու, թեև գոդորած են անցած է 85 տարի, սակայն վերքերը թեր չեն փակված։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարի մամուլի խոսնակը ի պատասխան ԶԼՄ-ներու հարցերուն կդեղեկացնե։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի վերասահմանակցման վերաբերյալ որևէ քննարկում կամ պայմանավորվածություն չկա։ Նման հարց օրակարգին մեծ գոյություն չունի։ Նշենք, որ Թուրք նախարարը խոսած է մայիսի 10-ին Թուրքիայի եւ Հայաստանի հադուկ ներկայացուցիչներու միջև կայանալիք երրորդ հանդիպման մասին, որը դեղի պիտի ունենա Վիեննայի մեջ։ Հայաստանցի երդասարդ ձանրորդները հաճո մեկնարկած է աշխարհի առաջնության։ Արմենպրեսի հաղորդմամբ Հունաստանի Իրակլիոն քաղաքին մեջը սկսած է ձանրամարդի աշխարհի երդասարդական առաջնությունը։ Հայաստանի հավաքականի համար հաջող մեկնարկեր։ Առաջինը պայքարի մեջ մտավ 55 կիլոգրամ քաշային Քարնիկ Չոլակյանը, ով բոգեց 108 կիլոգրամ և հրեց 132 կիլոգրամ։ Երկրամարդի 240 կիլոգրամ արդյունքով Չոլակյանը դարձավ աշխարհի երիտասարդներու առաջնության ոսկե մեդալագիր։ Առաջնության մասնակցած են նաև Անդրանիկ Բաբայանը, Գոր Սահակյանը, մնացական Աբրահամյանը, Սուրեն Գրիգորյանը, Քևոր Ղահրամանյանը, Կարիկ Ղարաբեդյանը, Պետրոս Պետրոսյանը և Միլենա Խաչատրյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։